Հայկ, էս լսում ես, չէ՞, դու ստիպված ես լսում։ Արա, բայց դու ո՞նց ես էս սրանով հանգիստ, համերաշխ։ Համերաշխ ես էս ամեն ինչի հետ։ Okay, հա, այն ամեն ինչ, ինչ որ Նիկոլը բերել ա մեզ, մեր գլխին։ Okay, հա, ապե, արա, ոնց ես չեմ կարող հասկանամ, արա, okay եք դուք էս ամեն ինչի հետ, արա, նորմալ ա, որ մարդիկ պայթում են մեջից, արա, տալիս ա, երկիրը տալիս ա, արա, թուրքին ա տալիս, այդ ֆորմեն վաղը մյուս օրը Ադրբեջանի значокով կարա լինի, հասկանում եք։ Այ մենք ձեր համար ենք է անում էս ամեն ինչը, ձեր համար ենք անում նաև, ոչ միայն մեր երեխեքի համար։ Էս ուղղակի չենք ասում, էլի, որովհետև տեսեք, ուրեմն այս դիվանագիտական ողջ այս կապիտուլյացիոն գործընթացի մեջ մի բառ չկա գերիների մասին։ Մենք տեսնում ենք այդտեղ ինչ ա կատարվում, հա, խայտառակ բաներ ա կատարվում, չգիտենք էլ, մենք էս տեսնում ենք հələ մենակ ադրբեջանական ցենզով անցած այն ամեն ինչը, ինչ մեզ հասնում ա մի կերպ։ Չկա մի խոսք սրա մասին, այսինքն թեման տենց հետո մի օր տենց կքննարկենք, հա, հետո մի օր երևի տենց Ալիևը զանգելով ասել է, ապե բան, ուզում ես մարդ կա, բան ուղարկեմ մոտդ։